Vegan Kerusian Malatya Sebastia i Masnachuri Textili Bajina, Amalarvele Baragujneri Lainte Sakaniov, Nerkaetsvas Tesakanin, Kahiatsnidze Sirangneri, Bocheri Evgurtsvaskneri, Nerpachashak Bazmazanutam. Վեգան ընկերության կազմում գործում է Կարի մասնագիտացված արտադրամաս։ Բարձրակարգ գործվածքների օգտագործումը և և մեր մասնագետների արհեստավարժ աշխատանքը որակյալ արտադրանքի գրավականն են։ Հարկ է նշել, որ դուք կարող եք պատվիրել ձեզ անհրաժեշտ վարագույրները անմիջապես Վեգա վճռասրահում։ Անհրաժեշտության դեպքում կկատարվեն չափագրման և տեղադրման աշխատանքներ։